Hogy megbújni. Imád is puska hanem, hogy jussz itt maszka kársad, ó bújnke jussz emme számar, nem igaz. Ink nishan jelazatmetություն, ասեն, կարնան դողդոջ անձրև, ծաղկած դերցենիների թավոտ կամ, գնացքների գերեզմանոց, նախքին Երևան վան վագոն կամ, ծիլիցով Երեկնյան փողերի ծոց կամ, մեր տուն. Ես բույնք եմ ուսեմ մեզ համար այնպիսին, որի բոլոր կրնակները, բռնակները, դռնակները, անկողիները, բազիկներն ու հատկապես պատուհանակոգերը սիրո հարմար կլինեն նանիքս. Բույն իբրև արթնանալու ամենահրաշալի վայրը, բույն իր առավոտվա թարխունա թեյը տաք բնահոտով. Չէ՞ որ կրկնվելու չափ դանդաղ թերթող օրերի էվոլյուցիան աշխարհ են տանում աշխարհի բոլոր բնակյալները, որ շնչելու ժամանակ չունեն, օգնելու ժամանակ չունեն, ապրելու ժամանակ չունեն և հատկապես ժամանակ չունեն մասնակցելու ընթացիկ բոլոր հեղափոխություններին. Այս գարնանը, որ չի ուզում ոչ մի կերպ բաց թողնել իմ բնաստեղծության տարիքը, ես բույն կգրեմ մեզ համար, նանիքս իբրև հավերժական ժամադրավայր, ուր ամեն ինչ առաջին ու վերջին անգամ լինում. Ես բու պապա, դու մամա բու, մի բու լիքը բու բվեջ իր արակից լվացքի անվերջանալի պարանը, որից կաղկը գիշերի, քորդրոերի մեր ընտանիքը շարված ըստ հասակի, պրչոտության աստիճանի, գույնի ու նշանակության։ Վաղտեղ ինչքան ջրեր են որտելու մեզանից, նանիքս։